gerek WCAT AD Gids Food Cat'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնումարի քա Եվրոպայում մեծացած եւ մեծացած գներով։ 3W@adgidsfoodkit.d Ողջույն, Շանթի եթերում Պարանդես նախագծի օրագիրն է։ Ձեր որոշմամբ նախագծի հաղթող ճանաչվեց Ժաննա եւ Պետրոս Զույգը։ Օրագիր հաղթանակի բոլոր պահերի մասին։ Պարանդես նախագծի հաղթողը ճանաչվում։ Ժաննա եւ Պետրոս Զույգը։ Այս մեր կոնտակտը պետք չի կորի։ Բայց ինձ հարմար չի տենց։ Նայ։ Սա աշխարհը բարմա հարմարը Ժաննային հարմար չի, գիտես հսա։ Հա, լսում եմ, հսա։ Այդ բանը դուք չի շարժվում։ Այդ բանը չէ։ Այդ բանը ստեղ է։ Գլուխդ քես ամենավերջի վարկանի նոր ուղում։ Մեռա է գետ կամ բանը քես ասել, նորից։ Ամական չստերը թակելես։ Ո՞տը դնում ես, մոմը վառում նստում ես սենց կամ։ Դնում ես անցի։ Ինչ չեմ կերը, որ քեզ կանացը տեղից, հտեից գրգեմ, բերեմ կպցնեմ դոշիս։ Մերում ես դես, դա ի՞նչ դիրքա Ժաննա։ Չեմ կարում դիտքն։ I'm having such a good time. I'm having a ball. Don't stop me now. If you wanna have a good time, just give me a call. Don't stop me now. Trying to have a good time. Don't stop me now. Yes, I'm having a good time. I don't wanna stop at all. Մեռնեմ ջան։ Ալի։ Քթեներից ես բերում եմ այս ֆինալը։ Memories we've been sharing. Magic moments when two hearts are caring. We walked in the park, held hands in the dark, held love and the kisses. That wonderful time, you said you'd be mine, now I call you Mrs. Magic moments, memories we've been sharing. Magic moments, when two hearts are caring. Time can't erase the memory of these magic moments filled with love. The telephone call that tied up the line for hours and hours. The Saturday. Ինձ համար երկուսն է հաղթել են, իրոք այսօր հուզված եմ։ Շատ ափսոս, որ ավարտվեց Պարանդես նախագիծը, որտեղ երկուսն էլ արժան էին հաղթանակի, եւ ինձ համար այսօր եւ Մուրադն է հաղթել եւ Ժաննան։ Փայլուն հաղթանակ էր երկուսի կողմից։ Նրանք հաղթեցին այն պահին, երբ միասին բարեցին ցուցադրական ելույթ։ When two hearts are caring. The way that we cheered whenever our team was scoring a touchdown. The time that the floor fell out of my car when I put the clutch down. The records of Bing, that old wedding ring, your pictures of Gable.
That terrible night we had such a fight when you asked about Mabel. Magic moments, memories we've been sharing. Magic moments when two hearts are caring. Time can't erase the memory of these magic moments. Ով էր քեզ համար ֆավորիտը, ում անունն էիր ցանկանում լսել կոնկերներից? Ճիշտ հաղթանակեր. Շատ ուրախացել եմ, որ հաղթել են Պետրոսը եւ Ժաննան։ Իհարկե ուրախ կլինեի նաեւ Մուրադենց համար, միանշանակ երկուսին էլ շատ ենք սիրում։ Often walked down the street before, but the pavement always stayed beneath my feet before. All at once am I. Երկուսն էլ արժան էին հաղթանակի, բայց ավելի շատ ուրախացա, որ Պետրոսը հաղթեց։ Ինքը ոչ թե Պետրոսը ճիշտ էլի, ես ասում եմ Պետրոսը չնայած որ Պետրոսի հաղթանակը չի Ժաննայի հաղթանակն է, բայց որպես ավելի պրոֆեսիոնալ հա այդ ամեն ինչը միանշանակ Ժաննայի մոտ ավելի ինչ որ հետարքիր է ամեն ինչը քան Մուրադի, բայց չնայած էլի ասում եմ Մուրադի իմ ընկերն է, ես երկուսին շատ սիրում եմ, երկուսին էլ արդեն շնորհավորում եմ, չնայած իրեն Մուրադը մեր երկրորդ տեղը գրավեց, բայց դա իմ համար երկուսն էլ հավասար են, երկուսն էլ հաղթող են իմ համար, որի համար շնորհավորում եմ իրենց։ Դավիթ ջան, դու պարբերաբար լինում ես իր հանդիսատեսի շարքերում, ինչ զգացողություններ ունես դու այժմ պրոյեկտի սկզբին? Ես շատ եմ ուզում, որ հաղթի կամ Աղավնին կամ Հարութը, ես եւս մեկ անգամ նշել եմ դրա մասին, բայց արդեն այս ոնց որ վերջներ, արդեն ֆինալներ, ու ոնց որ դու նշեցիր մեջ են, շատ եմ եղել հանդիսատեսի անգամ բարերի ժամանակ ու բոլորի հետ մտերմացել եմ, իսկապես հասկացա, որ նույնն էր պարտ է կարող էսի նման նույն ձև պարահանդեսի մասնակցողներն են, ու իրար հանդեպ բոլորը շատ ջերմ են ու շատ լավ են իրար նկատմամբ, դրա համար արդեն հիմա իմ համար արդեն կարևոր չէ ով կհաղթեր, որտեվ երկու զույգին էլ, Պետրոսին, Ժաննային, Մուրադին էլ եւ Աղավնին էլ, ես Աղավնին դե ուրիշ ձև, բայց բոլորին էլ արդեն շատ եմ սիրում, իմ համար մեկ էր ով կհաղթեր։ Ամբողջ նախագծի ընթացքում ջերմ մթնոլորտը, ջերմ հարաբերությունները ակնհայտ էին եւ այսօր նույնպես։ Հաղթողի անունը հնչեց, ինչ զգացիք դուք? Ճիշտն ասած, մեծ բավականություն եմ ստացի հաղթողի անունը լսելով։ Ես թեպետ ասեմ, երկուսին էլ շատ սիրում եմ, հավանում եմ, բայց սենց մի հատ գաղափար կա, հա, պետքա մեկը գրի ու ես իմ ոնց որ ասած համակրությունը տալիս էի միանշանակ Ժաննային եւ Պետրոսին, խնդրում եմ ներերություն Մուրադին, ես նորից եմ գրկնում, շատ եմ սիրում երկուսին էլ, բայց իմ մասնագիտական հայացքով ես իմ տեղը տալիս էի Ժաննային եւ Պետրոս։ Քանի որ մասնագիտորեն բացատրեց Գոգան, թե ինքը ոնց հատեսեր, ես քանի որ սիրողական մակարդակի վրա եմ, ինձ համար երկուսն էլ հաղթող են, որովհետեւ եթե հավասարություն դնենք, չկար հավասարություն, կար չպարող տղա եւ չպարող աղջիկ, այսինքն երկուսն էլ արդեն հաղթող են ինձ համար, եթե լիներ աղջիկը ֆինալիստ, աղջիկը այդ կամ տղան տղայի, կարող էր համեմատել, բայց իրենց վերջին պարը այնքան գեղեցիկ էր, այնքան պրոֆեսիոնալ էր, որ իրենք ինձ համար երկուսն էլ հաղթող են։ Ես որ հոտնկայս ծափարեցի, երկուսի համար էի ծափահարում։ Նույնքան ուրախ եք, որքան հաղթողները։ Անկեղծ եմ ասում, որ չեք պատկերացնի այն ինչ ուրախ ենք, միշտ ասել ենք, ու այդ չի եղել ուղղակի այդպես խոսքեր։ Կապ չունի, իրանց հաղթանակն էլ է մեր հաղթանակը։ Իրոք ոչ մի այսպես գրամ չենք տխրել։ Այս եզակի դեպքերից էր, երբ որ արդեն ֆինալն է ու 4 զույգ կանգնած են ու պետք է արդեն հնչի հաղթողի անունը, ես չեմ անհանգստանում, ընդհանրապես նա հանգստություններ մտած, կարծես հերթական գալա համերգա ու հեսա գնալու ենք տուն, նորից հաջորդ օրը պատրաստվենք հաջորդ գալա համերգին, ու շատ ուրախ եմ իրանց համար։ Բանը չառաջացավ, էլի տենց անհանգստություն ով կանգնել էի, սպասում եմ տեսնել ու ո՞մ անունն են տալու ու վերջ։ Ու տարբերություն չկա էլի, որ կամ ես իրանց այդ հավասար ուրախ եմ, չգիտեմ, էդի ոնց ով ոնց ուզում է թե հասկանա, էդի պրոստը խոսքեր եմ ասում, թե չէ, տենց է։ I'm not angry, I'm not angry.
ես կարծում եմ, որ երկու զույգերն է հաղթել են, մանավանդ Մուրադի եւ Ժաննայի դեպքում, որտեւ իրանք որեկան նախագից այնքան էլ պատրաստված չէին, իսկ այսօր մենք տեսանք ուղղակի պրոֆեսիոնալին մոտ պարեր եւ կարծում եմ այս առաջինը երկրորդ նախագից առաջինից տարբերվում էր հենց մասնակիցների ավելի լավ պատրաստված լինելու պատճառով, դրա համար կարծում եմ նախագիծը կայացավ եւ հուսով եմ, որ երրորդը էլ ավելի լավը կլինի։ This is more than one should have to take. If you do this for me. Գիտեմ, որ միևնույնն է ձեզ համար, թե որ զույգը կհաղթի, բայց զգացողությունները նկարագրեք, փորձեք։ Աննկարագրելի։ Նախ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Սա ելեմ նշում մեր 4-ի հաղթանակներ։ Ուղղակի հայտարարեցին, չգիտեմ, ինչո՞ւ մեկի անունը։ Բայց շատ ուրախ եմ, որ այս հաղթանակը մենք կիսում ենք իրար հետ, այսինքն Ժաննան եւ Մուրադը կիսում են։ Ես ելեմ նշում, սա իրենց հաղթանակն է, այն պարը, որ պարեցին նրանք, դա ապացուցում է։ Իրանք երկուսն էլ վայելում են հանդիսատեսի սերեբերեկրանքը, ու ես 3-4 ամիսների ընթացքում կարողացան այս շոուն ապահովել։ Բրավո, այդքան բան։ Նկարագրի այդ ակնթարթը, երբ որ հնչեց քո անունը։ Անսպասելի էր, որովհետեւ իսկապես կարող էր հնչել նաև Մուրադի անունը, որը արժանի էր հաղթանակի միանշանակ։ Իսկապես ես շատ կզենայի, որ լիներ Մուրադ եւ Ժաննա հաղթանակը հենց այդպես։ Բնականաբար չէ, տենց էլ կա, իսկապես այդպես կա, ու ես շատ ուրախ եմ ու կարծում եմ 4-ին է հաղթանակը, Ժաննա Պետրոս Մուրադ Աղավնի հաղթանակը։ Հերսա դիտողին ինչ կասեք։ Շնորհակալություն քվեարկության համար, այն մարդկանց համար, որոնք մեզ սիրում էին։ Եվ բնականաբար հաճույք են ստանում այն պարերից, որոնք մենք ներկայացնում էինք ու իրենց համար էինք իսկապես աշխատում։ Մուրադի կնոջն է։ Կարծես պատրաստվում էիր գնալ, հա՞։ Կարծես մենք բոլորս ենք արդեն պատրաստվում գնալ, քանի որ պիտի գնանք ու նշենք շատ գեղեցիկ երեկո է սպասվում բոլորիս, տոնենք հաղթանակը Ժաննայի եւ Պետրոսի եւ նաեւ ամբողջ պարանդես երկու նախագծի, կարծում եմ, որովհետեւ այս նախագիծը հաղթող նախագիծը բոլոր մյուս նախագծերի մեջ, որովհետեւ ինքը բացառիկ լավներ է անգամ եւ բոլորն են դրա մասին խոսում, ինչը եւ ուրախ եմ, որ ես էլ դրա մի մասնիկն եմ։ Հաղթողի անունը հնչեց, դու ինչ զգացիր։ Ես շատ ուրախացա, որովհետև ինձ համար ճիշտ ասած դրանով չորոշեց, որովհետև Ժաննան ու Պետրոսեն զույգն էին, որ հենց ամենաառաջին համերգից էլ որպես հաղթող էին արդեն ելույթ ունենում, եւ կարծեմ Մուրադն ու Աղավնին էլ ինձ համար հաղթող են, որովհետև Մուրադն էլ տղա է եւ տղաների համար ավելի դժվար է, այսինքն նա որ հասել է ֆինալ լինելով տղա, դա արդեն հաղթանակ է ինձ համար, իր համար երկուսն էլ այնպես որ հավասար հաղթող են։ Ում անունն էիք ցանկանում լսել։ Ճիշտ ասած ես երկու հավակնորդներին էլ հավասարաչափ սիրում եմ եւ հարգում եմ եւ շատ ուրախ եմ Ժաննայի համար, իհարկե Մուրադին նաեւ նույնպես շնորհավորում եմ, ինձ թվում է որ պարտվողներ չկան, տեսնում եք այս ջերմությունը, այսինքն ինձ թվում է բոլորն էլ հաղթանակել են, այնպես որ շատ ուրախ եմ, որ մեզ մոտ այս նման մտնոլորտն է տիրում մեր նախագծին։ Արվեստի մտնոլորտ է։ Անպայման, մաքուր, անշահախնդիր մտնոլորտ։ Անկեղծ ասեմ, ոչ մի տարբերություն չկար ինձ համար, հաղթելու դա ինձ համար երկու զույգն էլ հաղթող էին, որտեղ երկուսն էլ արդեն հասել էին մի մակարդակի, որ երկուսին էլ հանգիստ այդ բանը ինչ նվիրեցին, երկուսին էլ ասում էր բոլորը կարելի էր տալ։ Փայլուն ելույթներ մենք տեսանք այսօր, ինձ շատ ուրախացրեց երկու չպարողների ելույթը, այսպես ասած չես ասի, որ դրանք չպարողներն էին, երկուսներ արդեն տեր էին, իրենց անելիքին գիտեն ինչ էին անում, իմ կարծիքով կարճ ժամանակավիճոցում ինչ-որ արագացված կուրսեր անցանեց երեխեքը, իհարկե իրենց աստու կողմից տված շնորհքը գումարած, տաղանդը գումարած, շատ հեշտ կարողացան յուրացնել, որ ամեն մարդու տված չի, մարդիկ այս մակարդակի տարիներով են հասնում, տարիներով։ Ես գիտեմ, որ մասնակիցները ձեզ որպես ժյուրիի անդամ շատ գնահատում են, բայց դուք ունեիք ձեր ֆավորիտը, թե ոչ։ Գիտեք, բոլորս ամեն մարդ իր կարծիքը ունի, անպայման իր կարծիքը ունի, եւ կա ինչ-որ մեկը, որ բայց դա միշտ լինում, ասենք մասնակիցի համար լավագույնը, լավագույնը ամենասիրելին է։ Նկարվում են, միացեք։ Այսօր այսքանը, կհանդիպենք չորեքշաբթի։ Երևի։ Նո ասում են։ 3w.adgidsfoodkit.de
Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարի քե Եվրոպայում մեծացած եւ մեծացած գներով. www.adgeeksfoodkit.de